Стрессы да мер организми воч специфик реакцияне, а мена тарбер ан спасели аздакнери негатмам. Амбохч мер кянкне стресс. Ираканум хокебана петке миджамати уокни мартун, ефор мартин к гитакцума, вор ира этнеркин резервнере, ира ужере ресурснере чен херику. Инчу ужех стресси меч, кам вореве экстремал, ира вичаки меч катнавог марта, карик чуни санунди, карик чуни джири, карик чуни хангасти, чизгум шок, еф чизгум цурт. Инкалерив мобилизацаца, окентронацаца, хантире верацнелю вера, вот эвинка. Айт пахин октагорцум е ир организми резервнера. Јете мер зеркери вреа зохвеле мер енгера, јете менк теселенк базматив махер, јете менк теселенк емписи тесаранер, бонок цамар наха тесвас чер марту ачка. Хачах менк чен каругану мет паткернера денел миком, јев чинеат менк физика пес вреа дар целенк, бајт хоке пес менк менуменк ентех. Շատ ուժեղ стресси меч գտնվող մարդուն կարող է օգտակար լինել, եթե իրան թեթև շոյել, հա, կպնել ձեռքին, այսինքն որ ինքը զգա, որ մենք իրա կողքին ենք, բայց այ շատ եւ շատ մեր հերոսացած տղաների մայրերի հետ շփվելուց մենք հասկացանք, որ ոչ մեկին էլ հաճելի չի շփումը սուր ստրեսի փուլում, այսինքն երբ որ մարդը շատ սուր նորը լուրը իմացել, երբևիցե իրեն դիպչել, կպնել, ոչ մի դեպքում չի կարելի. Միակ բանը, որ մենք կարող ենք անել, ոչ կպչուն ձևով լինել մարդու կողքին, ու շատ լավ 6-րդ զգայարանով մարդը զգում է, որ ինքը մենակ չի։ Սուր ստրեսի փուլում մենք կարող ենք ասել, ես քեզ հարց կտամ, դու աչքերով արա, հա, ուղղակի բացի փակի աչքերդ կամ գլխով արա, հա, թե չէ, հա, այսինքն կարճ հարցեր ենք ուղում մարդուն, որ ինքը մեզ հուշի, թե ինչը կարող է իր համար այդ պահին լինել օգտակար։ Երբ որ մենք օգնում ենք դիմացինին, մենք մաքսիմալ օգնում ենք ինքներս մեզ։ Միշտ մենք ունենք ուժ դիմացինին ուժ տալու, նույնիսկ եթե չունենք ուժ ինքներս մեզ ուժ տալու, եւ մենք ինքներս մեզ չենք կարող ճանաչել այնքան ժամանակ, մինչեւ անսպասելի էքստրեմալ իրավիճակի մեջ չընկնենք։ Այ այդ ով եմ եսը, ինքը տենց պրիմիտիվ բան ա թվում, բայց ինչ որ տեղից թույլ ա տալիս մենք ինքներս մեզ նորից ճանաչելով, մեր ուժեղ կողմերը վերհանելով կարողանանք նորից ոտքի կանգնենք։ Ես պատերազմի սկսմանը ճիշտ ասած անհամաչափ ուժերի դեպքում անել այն, ինչ որ արեցին մեր տղաները, իրոք դա հերոսությունը անկախ նրանից, թե ինչով ավարտվեց։ Ինչ մեզ սովորեցրեցին հերոսների մայրերը, որ իրենց համար, օրինակ, ծանր է տանել, երբ որ իրենց ասում են ցավակցում է, բայց նույն ձևով, երբ որ ասենք իրենք դուրս են գալի, վերջապես քայլ են անում, դուրս են գալիս խանութ կամ դուրս են գալիս հասարակություն, եթե կան մարդիկ, որոնք խուսափում են հայացքից, խուսափում են իրենց տեսնել, դա էլ ընդունելի չի։ Ասում եմ, լավ, բայց ինչը ձեր համար կլինի ամենաընդունելին, եթե ասում են մոտենան եւ մեզ ասեն հպարտենք։ Ընդունում են, եթե մարդը ուղակի վերցնում է ծաղիկներ ու գալիս է երաբլուր, եւ այդ ծաղիկները ուղակի լուր դնում է, այսինքն շատ մայրեր, օրինակ նույնիսկ այդ կադրերը ֆիքսում են, ֆոտո են անում, դնում, տեղադրում են Instagram-ում։ Այո, որ միայն իմը չէր, փաստորեն անտարբեր չեն։ Մարդը սկում է եւ գալիս են ցավակցելու, ասում են ուժեղ եղի, ուժ ունեցի, կյանքը շարունակվում է, գնա առաջ, դու դեռ էլի երեխաներ ունես կամ կունենաս, ու չգիտեմ, այն ինչ որ ասում են, ինչը հասկացանք, որ պետք չի ասել։ Մարդու համար այդ պահին կյանքը կանգնելը, մարդու համար այդ պահին կյանքը բացարձակ շարունակելի չի, ու այդ բարերը ցավացնում են։ Երբ որ կինը, օրինակ, վերջապես իր մեջ ուժ է գտնում, ներկում է իր մազերը, լավ նայում է իրեն, դուրս է գալիս հպարտ, գնում է, օրինակ, խանութն ու մինիմում դրանից են բոլորը սկսել գոնե կողքի խանութ գնալուց, իրեն ասում են՝ մի հատ հլը դրան տեսեք։ Այդ փաստորեն այդպես շուտ մոռացավ, հա, գնում է։ Դա սարսափելի է։ Մենք հասարակությունս սկալու ամբողջ պատասխանատվությունը դրել ենք կորուստ ունեցող անձանց վրա։ Ղեկավարը ստեղծել է պայմաններ, որ կանայք անպայման գնան մատնահարդարման,
հետևում են հստակ մեկը մյուսին, որ հանկարծ չլինի, չներկած սպիտակած, դե բոլորի մազերը ցավոք ժամանակի շուտ սպիտակել են, չլինի սպիտակած մազ։ Եթե մենք թեկուզ այդ բացասական նեգատիվ էներգիան կարողանանք փոխակերպենք դեպի բարի լավ գործեր, ինչեր հիմա դուք պատկեսիք, հիմա մենք մեր ազգովի ինչեր կարող ենք անենք։ Մենք իրոք կարող ենք մեծ վերելք ունենանք, հա՞։